Առաջին անգամ դպրոց մտնող փոքրերի պայուսակներում, նրանց մայրիկների դրամապանակներում ինչ որ բան են փնտրում հերակապի ու մետաղորսիչ սարքերով զինված փողկապավոր տղամարդիկ։ Մեր գործընկերների տեսախցիկն է ֆիքսել սեպտեմբերյան նախապատրաստական աշխատանքը Մուրացանի անվան համար 18 դպրոցում, բայց նախապատրաստվում են ոչ թե ուսումնական առաջին օրվան, այլ Նիկոլ Փաշինյանի այցին։ Մոտ 40,000 առաջին դասարանցու առաջ են այսօր բացվել կրթօջախների դռները։ Արավոտյան մայրաքաղաքի մարզերի դպրոցներում առաջին զանգն է հնչել։ Շնորհավորում եմ մեր բոլոր բալիկներին 2023-24 ուսումնական տարվա կապակցությամբ, մաղթում եմ մեր բալիկներին հաջողություն, մաղթում եմ բոլորին, որպեսզի իրենք արարեն և սովորեն խաղաղ երկնքի տակ։ Երևանի Սուրեն Սպանդարյանի անվան համար 24 հիմնական դպրոցն այս տարի 36 առաջին դասարանցու է ընդունել։ Մարկը, Արիաննան, Ռոբերտն ու Էդմոնը առայժմ միայն հաշվել գիտեն, այբենարանն են բացել, ուշադիր նայում են նկարներին։ Ասում որ դպրոցը սովորելու տեղը, որ ես պուտրեմ մաման ինձ միրտ բան դպրոցի բաներ կարդում իմ համար, որ ես մեծանամ սովորեմ։ Ուզում եմ առնամ լավ ֆուտբոլիստ, որ սաղին գոլ խփեմ, բան, ես սիրում եմ բան, գնամ ֆուտբոլի ու մենակ մարիկի սիրել։ Որ ֆուտբոլիստին ես ամենաշատը սիրում։ Մեսին ամ Ռոնալդոյին։ Մանկապարտեզի ընկերներին, հավանած աղջիկներին արդեն մոռացել է 6-ամյա Ռոբերտը, ասում է 10 տարի երբի անցել է։ Անունները նույնիսկ չի հիշում։ Հավանում եմ, բայց մոռացել եմ անունը։ Մեծ մարդ է արդեն, նպատակներ, երազանքներ ունի, դպրոցն ավարտի, նախարար է դառնալու։ Ոստիկանության նախարար, որի համար հանգիստ թուղթեր գրեմ ու տամ գնան։ Փոքրիկների երազանքի ճանապարհին առաջին խոչընդոտներն էլ կհայտնվեն երկու շաբթի։ Չհերքված տեղեկություններ կան, որ երկրորդ, հինգերորդ և յոթերորդ դասարանների համար նախատեսված դասագրքերը պատրաստ չեն, ուսուցիչներին ԿԳՄՍ-ն հորդորել է օնլայն տարբերակով ուսուցանել երեխաներին, մինչև տպագրվեն գրքերը։ Էդգար Ղուշչյան, Նորա Շարբաթյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։